Դիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Մենք կրկին Դիր մեդիայի եթերում ենք եւ այսօր մեր Ագնի Յոգա հաղորդաշարի հերթական հաղորդումն է, թվով 4-րդը։ Իմ զրուցընկերը, իմ ուսուցիչը, իմ գործընկերը Հրայր Ուլուբաբյանն է, ում հետ մենք կվարենք հերթական հաղորդումը։ Մենք խոսեցինք այն մասին, թե որն է ուսմունքում ամենակարևորը։ Ուսմունքի կարևոր նպատակներից մեկը ուսուցչին նմանվելն է, այսինքն ինքնակատարելագործվելը։ Սակայն կոնկրետ օրինակներ չհասցրեցինք բերել։ Ես կուզենամ, որ այսօր շարունակենք մեր զրույցը այդ մասին։ Դուք ինչ խնդիր, առաջադրանք կարող եք առաջարկել մարդուն, ով մեկ շաբաթ շարունակ իրականացնի այդ առաջադրանքը եւ ինքը իր վրա տեսնի այդ ինքնակատարելագործման գործընթացը։ Նախ ասեմ, որ ուսմունքը բազմաթիվ գաղափարներ են նշում, որ ամենակարևորը սա է, եւ այդպիսի կարևոր գաղափարներից կարելի է շատ նշել, կոնկրետ մարդկության գիտակցության բարձրացնելը, բարոյական հիմքեր ստեղծելը, մի շարք բաներ, որ ասենք մարդկությունը այս ցկնաժամից պիտի դուրս գա։ Եվ դրանցից մեկն էլ այդ մարդու կյանքի նպատակը իմաստի հարցն է, որ բազմաթիվ անգամներ նշվում է, որ մարդու ոգու զարգացման գագաթնակետը, նպատակի գագաթնակետը նշված է Քրիստոսի խոսքում. կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնային հայրն է կատարյալ։ Այդ կատարյալին ձգտելու գաղափարը եղել է մեր բոլոր մեծերի, այդ միջնադարից եկած մինչև Թումանյան, մինչև այս հեղափոխություն, մեր մեծերի կյանքի նպատակն է եղել կատարյալին ձգտելու գաղափարը։ Հիմա ինչպես սովորական մարդը ուսմունքում կատարյալի։ Ուսմունքում կոնկրետ ասում է, որ էլի այդ նպատակը կարելի է ընտրել, այդ իդեալը, որին պիտի ձգտի մարդը։ Այդ իդեալները մարդկության մեծ ուսուցիչներն են։ Եվ ասում եմ, կյանքի գլխավոր նպատակը ստացվում է, որ այդ ուսուցչին նմանվելու ձգտումն է, ուսուցչին նմանվելն է։ Եվ հիմա, եթե նպատակը ուսուցչին նմանվելն է, ապա պիտի իմանանք ուսուցիչը ինչպիսին է։ Բազմաթիվ այդպիսի խորհուրդներ կա այդ ճանապարհը գնալու համար։ Կոնկրետ այդ ուսուցչին նմանվելու հարցում կարելի ասել, ուսուցիչը լույս է, ուսուցիչը բարի է, սեր է, ճշմարտություն է, այս ամեն ինչը եւ այդ բոլոր այդ որակները, որոնք այդ ոգու ատրիբուտներն են, մարդը պիտի ձեռք բերի այդ որակները։ Եվ ասենք, եթե ընտրում ենք այդ լույսի գաղափարը, օրինակ, որ պիտի մեր Թումանյանն էլ, որ ասում է, մենք հուխտ ունենք, միշտ դեպի լույս, չէ՞։ Ինչ է նշանակում, ինչպես կարող ենք մենք դեպի լույս քայլել։ Որն է այդ դեպի լույս քայլելու ճանապարհը, ինչպես պիտի մարդը այդ ճանապարհը գնա։ Մարդ գրված է, որ ընդհանրապես այդ, եթե այդ գիտության անտեղյակ մարդու հետ ենք խոսում, անհասկանալի կլինի, բայց այս Ագնի Յոգան տալիս է բացատրություն, ամեն մարդ իր շուրջը աուրա է ստեղծում, աուրա կա ստեղծված, գունավոր այդ դաշտը, էներգետիկ դաշտը, որը բնութագրում է մարդու այդ ներքին աշխարհը։ Եվ այդ լույսին ձգտել նշանակում է, մարդը պիտի իր ներսում եղած այդ բացասական չար, չգիտեմ, ոչ լուսավոր գաղափարները վերացնի։ Ամեն մարդ կրում է եւ լուսավոր եւ մութ ուժերին, մութ աշխարհին բնութագրող ինչ-որ բաներ։ Մի առիթով ասացիք, որ մարդը կարող է ցուցակ կազմել իր դրական հատկանիշները եւ բացասական։ Այ օրինակ, ինչ բացասական հատկանիշներից է մարդը ցանկանում ձերբազատվել, եւ մեկ շաբաթ շարունակ մարդը կարող է աշխատել։ Հա, մի րոպե, ես դրան էի գալիս, բայց եթե ասենք մարդը ուզում է այդ կատարելագործման ճանապարհը քայլի, ուրեմն պիտի էլի ուսմունքը ասվածա, որ մարդը այն է, ինչ պիտի հաղթահարվի։ Այսինքն մենք մեր բացասական հատկությունները, որակները, որ մեր մեջ կրում ենք, դա պիտի հաղթահարի։ Ինքնա հաղթահարում, ինքնակատարելագործում, ինքնաճանաչում։ Այդ ինքնաճանաչումով միայն կարելի է այդ ինքնակատարելագործման քայլը անել, գնալ այդ ճանապարհը։ Ինքնավերահսկողություն, հա։ Բազմաթիվ այդպիսի որակ բաներ կա, որ պիտի մարդը տիրապետի դրան, բայց ինքնաճանաչումից սկսած, նախ ինչ դրական եւ բացասական որակներ ունենք, մարդը կարող է մի ցուցակ կազմել, թե իր դրական որակների, թե բացասական։
եթե յուրաքանչյուր մարդ նման մտադրություն ունի, կարող է նաև իր մի հոգեհարազատ ընկերոջ, ինչ որ հարազատի հետ քննարկի, հարցնի, ինչ որակներ ես տեսնում իմ մոտ բացասական, որպես լավ կլինի, որ վերացնենք, կուզես, որ վերացնենք։ Ուրեմն այդ ցուցակը կարելի է կազմել թե բացասական, թե դրական որակների և ընտրել կոնկրետ որ հատկություններից կուզեմ ազատվել, ասենք, որ որակները կուզեմ, որ ինձ մեջ չլինի, որը այդ այսպիսի մի բան կա, էլի, երբ որ մենք խոսում ենք այդ աուրայի մասին, լուսավոր ճանապարհ, լույսի ճանապարհը գնալու մասին, պիտի հասկանանք, մենք այդ աուրայով, մեր թե ինչքանով է լուսավոր, մենք ազդում ենք մեր շրջապատի վրա, և կախված դրանից, թե այդ մեր ներքին կյանքը, մեր այդ մտածելակերպը, մեր վարքը, բարքը, որը արտահայտում է այդ աուրայի վրա, կախված դրանից դրական է թե բացասական, շրջապատի վրա էլ այդպես ազդում ենք։ Հիմա եթե ամեն մարդ գիտակցի այդ բանը, թե իր մտքի միտքը հսկողության տակ կառնի, թե արարքները, թե խոսքը, եւ այս իմաստով, եթե ցուցակը կազմի եւ ընտրի մի քանի հատկություն, կոնկրետ ասենք, որպեսզի շատ չծանրաբեռնի, երևի իրականացնելու հնարավոր մի կարելի է, ասենք, խորհուրդ է տրում, 3 հատկություն վերցնել բացասական, և այդ 3 բացասական հատկությունները ձգտել, վերացնել, մեկ շաբաթ տրամադրել այդ որակներին, և հսկել ամեն օր առավոտից իրիկուն, այդ օրը ինչ արեցի, կարողացա, եթե ասենք, ժղայնանալու ուզում եմ վերացնել, ես ամեն մի, ասենք, թարս խոսքի վրա, ամեն մի տհաճ խոսքի վրա կարող է ժղայնանալ, բայց այդ ժղայնանալն էլ արդեն վնաս է եւ ինձ, եւ շրջապատի այդ տարածում ենք բացասական էներգիա։ Հիմա եթե նպատակ եմ դրել այդ բան անելու, պիտի ես ամեն մի զրույցի, ամեն մի հանդիպման ժամանակ, ամեն մի առիթով ինձ հսկեմ, որևէ այսպես երևույթից չջղայնանամ, եթե մի շաբաթ հաջողվեց, ուրեմն պիտի համարեմ, որ ես այդ բանը հաղթահարեցի, այլ որակ եմ ընտրում, այստեղ պիտի կարելի ասել, որ ընդհանրապես այս աշխարհի այս գաղափարական պատերազմում, մութ ուժերի և լուսավոր ուժերի պայքարում, մութ ուժերը միշտ աշխատում են այդ պայքարի ընթացքում դիմացինին հավասարակշռությունից հանել, այդ ոգու որակներից մեկն էլ այդ հավասարակշռ, այդ ատրիբուտներից մեկը, այդ որակն է հավասարակշռություն, որ երբեք ոչ մի առիթով հավասարակշռությունը չխախտես, միշտ հավասարակշռված, միշտ չափավորած քո խոսքը, միտքը, եթե հավասարակշռությունից հանում են, մարդը կարող է արդեն խելքից դուրս, ինչ ասի, ինչ մտքով տանցնի, դուրս տա, և հետո սկսի փոշմանել, հաճախ է լինում, մարդը մի բան ասում է, հետո փոշմանում, այս բանը ինչու ասեցի, բայց կարելի էր այդ բանը ասելուց առաջ մտածել, հետո ասել, չէ, կամ չասել, և այսպիսի որակներ, ասենք, հավասարակշռությունը, հանգստությունը, այդ բոլոր որակները, որ ասենք կարելի է դրական համարել, պիտի ձեռք բերենք, ուրեմն եթե ուզում ենք իրոք կատարելագործվել, այդ 2 ուղղությամբ պիտի անընդհատ աշխատանք տարվի, թե բացասական որակների հաղթահարում և թե դրական որակների ձեռք բերում, նվաճում, և այդ ուսուցչի նմանվելու, այդ բարձրագույնի նմանվելու ուղին հենց այդ իր որակները ձեռք բերելն է, եթե խոսենք բարձրագույն արժեքների մասին, պիտի հասկանանք, որ Աստծո մասին ասված է, ամենազոր, ամենագետ, ամենագող, ամենա այդ ինչ մարդկային գիտակցության մեջ որակներ կան դրական, դրանց գագաթնակետ է Աստծո մոտով, ուրեմն մենք պիտի ձգտենք դրան, չէ որ Քրիստոսն ասել է, դուք կատարյալ եղեք և նաև ասել է, դուք աստվածներ եք, 5 գրքում գրված է, և գիրքը չի ջնջվել, ասենքր նկատի ունի, որ պոտենցիալ մենք այդ արժեքների կրողն ենք, ուրեմն այդ ինքնաճանաչումն էլ պիտի ուղղված լինի դրան, ինչ հատկություններ, ինչ պոտենցիալ որակներ ունենք, որ պիտի զարգացնենք, և ինչն է, որ խանգարում է դրան զարգանալը, այդ 2 ուղղությամբ պիտի աշխատանք տարվի, կատարելագործման բանը սա է, հիմա մեր ողբերգությունը, այսօրվա դրությամբ մեր երկրում այս ճգնաժամը, որ կա և ոչ մի կերպ չի հաղթահարվում, պատճառը կարելի ասել այն սովետի փլուզումից հետո, որ Մարքս Լենինյան փիլիսոփայությունից հրաժարվել են,
Այսօր որևէ փիլիսոփայություն չկա, գիտությունը ճգնաժամի մեջ է, որովհետև գիտական են 5 զգայարաններով, ճշմարտության իմացության 5 զգայարաններով փակուղի է մտել։ Այդ գիտությունը ոչ մի կերպ չի կարող բացատրել այն ֆենոմենալ երևույթները, այն էքստրասենսների հատկությունները, որ հենց այդ ներքին դրսևորումներն են, այդ էներգիայի, որ այն հատկությունների, որ պիտի մենք տիրապետենք, առանձին-առանձին էքստրասենսներ դրսևորում են եւ այդ գիտությունը չի բացատրում։ Այսօրվա եկեղեցին էլ իր դերում չի։ Եթե նա պիտի Քրիստոսի այդ բարձրագույն արժեքները մեկնաբանի, այդ ուղղությամբ քարոզի, նա շեղվել է այդ ճանապարհից եւ դրա լավ բնութագիրը տվել է Թումանյանն, ասում է։ Մարդը կարծում է, թե եկեղեցին ու քրիստոնեությունը նույն բաներն են։ Մի քիչ որ խորանում է, տեսնում է, որ ոչ միայն նույն բաները չեն, այլ լրիվ հակառակ բաներ են։ Հիմա եթե աշխարհի ճանաչման այդ երեք հիմնական ճանապարհ կա՝ կրոն, փիլիսոփայություն եւ գիտություն, տեսնում ենք, որ այդ երեքն էլ այսօր մեր երկրում եւ ոչ միայն մեր երկրում, եթե մի քիչ ավելի լայնախոհ լինենք ու դիտենք աշխարհի ինչա տեղի ունենում, կտեսնենք, որ ամբողջ աշխարհում է քաոսային վիճակ է։ Պարոն Լուբաբյան, միգուցե փորձենք գիտաժողով հրավիրել։ Դե ես այդ փորձը արել եմ դեռ 18 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Հենց այդ ժամանակ ես աշխատեց ու ձգտում էի ու իր հետ հանդիպել այդ մասին առաջարկել, կամ հանդիպել եմ Արայիկ Հարությունյանի հետ, որ կրթության նախարարն էր 18 թվականի հենց ամռանը։ Եվ երկու էջանոց բան եմ գրել տվել իրան, հույսով, որ ինչ կքննարկենք մանրամասը բան, որը պիտի շարունակություն ունենար վարչապետի հետ զրույցը։ Եվ այնպես ստացվեց, այդ երկու թղթի վրա գրած երկու էջանոց բանը մի ցալես դրեց մի կողմ, շնորհակալություն, ոնց որ տեսություն ասի, իսկ այդ կարևոր բաները էին այսօր աշխարհում ընթացող այդ իրադարձությունների մասին, որ իրանք գաղափար չունեն, ես ուզում էի որոշ չափով տեղեկացնել, եւ վերջում առաջարկություն կար այդ երկու էջանոց ծրագրի մեջ, առաջարկություն կար կազմակերպել գիտաժողով նվիրված կրոնի, փիլիսոփայության եւ գիտության համադրության հարցերին։ Դա երկիր այս վիճակից հանելու համար, այն ոնց որ պատերազմը, որ սկսում է, բոլորը տեսնում են պատերազմը, գիտակցում են պատերազմը, ծանր վիճակը երկրի վտանգի առաջ է, այդ ժամանակ ամբողջ հայությունը համախմբում է։ Հիմա այս իմ ասած այս գիտաժողով պիտի ցույց տար, որ երկիրը աղետալի վիճակում է։ Ոչ գիտություն ունենք, ոչ կրոնն ա իր դերում, ոչ փիլիսոփայությունը։ Այդ գիտաժողովում կբացահայտի, որ երկրում չկան այդ մասնագետները, չկան, ինչքան էլ ասեն, առանձին մասնագետներով հավաքվեն, քննարկեն ինչ-որ հարցեր, մենք չունենք ոչ հոգեբան, ոչ փիլիսոփա, ոչ գրականագետ, ոչ, այս բոլորը չկա։ Հիմա եթե չկա, ես այդ կոնկրետ բաներ եմ առաջարկում, այդ գիտաժողովում կարող է ահազանգ հնչեցվի, երկիրը աղետալի վիճակում է, եւ այս աղետալի վիճակում գտնող երկրում պիտի ովը քիչ թե շատ գիտի, հասկանում է այդ խնդիրը, կրոնի ոլորտում, փիլիսոփայության, թե գիտական տարբեր ոլորտների, ասենք հոգեբանություն, գրականագիտություն, բան, պիտի համախմբվեն, քննարկեն այդ հարցերը, ինչ անենք, որ կարճ ժամանակում այս վիճակը հաղթահարենք։ Այս ճգնաժամի հաղթահարելու, կարծես թե առաջին ամենաճիշտ ճանապարհը սա է, մի գիտաժողով կազմակերպել, որը, ինչպես ասում են, լուստրացիայի կընթարկի մեր գիտական աշխարհը, մեր ընդհանրապես մտավոր աշխարհը, որ դիլետանտներ չլինեն, բերկենան աշխարհի երկրի ճակատագրով զբաղվեն, ասենք, մարդիկ չեն հասկանա, որ քաղաքագիտությունը, դիվանագիտությունը, մյուս բոլոր ոլորտները պիտի բխեն կոնկրետ գաղափարախոսությունից, եւ որն էլ պիտի հիմնավորված լինի փիլիսոփայությամբ եւ գիտությամբ, որը էլի չունենք մենք։ Բարեփոխվի դրանով մեր կրթական համակարգը, որպեսզի, ինչպես դուք եք ասում, ամեն տարի բրակ չտա մեր համակարգը։ Հա, դա կրթական համակարգը բարի կարգելու համար պետք է պատրաստենք ուսուցիչներ, բայց այն բուհերը, որ պիտի պատրաստեն ուսուցիչներ, այդ բուհերի դասախոսներին էլ պիտի պատրաստեն, նրանք էլ ի վիճակը չեն դաստիարակելու, այդ ժամանակակից, ասենք, աշխարհի պահանջներին չեն բավարարում, բայց իրանք չեն գիտակցում։ Հիմա այդ գիտաժողովը պիտի շատ բաներ բացահայտի, լյուստրացիայի ենթարկի մեր ընդհանուր գաղափարական դաշտը։ Պարոն Լուբաբյան, անցած հաղորդման ժամանակ մենք խոսեցինք նաև Փրկչի երկրորդ գալուստի մասին։ Քրիստոնեության մեջ նշվում է, որ Աստվածաշնչում նշվում է, որ գալու է Հիսուսը, իսկ Ագնի Յոգա ուսմունքում գալու է Մայտրեան, ով համարվում է եղբայրության ավակը, Շամբալայի ավակը։
իսկ մենք գիտենք, որ Մահատմա Մորյան է Շամբալայի ավակը։ Քանի որ ասում եք, որ Ագնի Յոգա ուսմունքը չի հակասում այլ ուսմունքներին, այլ եկել է մաքրելու, ապա այստեղ հակասություն չեք տեսնում արդյոք, գալու է Հիսուսը, գալու է Մահատմա Մորյան։ Բոլորովին հակասություն չկա, որովհետև այդ ուսուցիչները մի անգամ չի, որ հայտնվել են երկրի վրա մարմնով ուսմունք են տվել։ Հազարավոր տարիներ Բուդդան էլ, Կոնֆուցիոսը, Զրադաշտ, նրանք են վերամարմնավորվել, նրանց հոգիները վերամարմնավորվել։ Այո, շատ անգամներ են եկել։ Ուսուցիչն է երկու անգամ եկել երկիր որպես փրկիչ ըստ Ագնի Յոգա ուսմունքի։ Շատ են եկել, որոնց մեծ մասին ընդհանրապես մարդկությունը, պատմությունը մեր այն ինչ-որ գրված է, գիտելիք չկա, կորցրած է պատմությունը, իսկ ոմանք էլ այդ, որ ծնվել են, դրանք կոնկրետ ուսմունքում ասում է, կան ուսուցիչներ, որոնք ծնվել են, բայց նրանց մասին գիտեն միայն ամենամերձավորները, որ այսօրվա այդ նույն ուսուցիչն է, օրինակ ուսմունքում Ագնի Յոգայում, ես սա շատ ամենաբարդ ուսմունքի ամենաբարդ խնդիրներից մեկն է։ Վերջիվերջո Քրիստոսը, Բուդդան, Կոնֆուցիոսը, Զրադաշտը, ովքեր են Զրադաշտը, Լաոցզին, եւ հիմա Մորյան այդ ուսուցիչների եղբայրության հիմնական կազմը 7 հոգի են։ Եվ այդ 7 հոգու ավակը այդ Մահատմա Մորյան է, որը Ելենա Բլավացկա եւ Ելենա Ռերիխի միջոցով տրվել են թեոսոֆիան եւ Ագնի Յոգան, որը իրար հետ կապված են սերտորեն ու իրար շարունակություն են կազմում։ Հիմա այդ ուսմունքի տարբեր պարագրաֆներում, տարբեր զրույցների ժամանակ այնպես է ասվում, որ 2000 տարի առաջ ես դեռ այս բանը ասել եմ։ Այսինքն այն Մահատմա Մորյան այնպիսի բաներ ասում, կարծես թե հենց ինքն է ասել այն ժամանակ։ Այսինքն պիտի սկսենք մտածել, գուցե հենց ինքը այդ Քրիստոսի ոգին է էլի նորից Շամբալայում որպես Մորիա է հանդես գալիս, եւ հետագա այդ երկրորդ գալուստը լինելու է արդեն Մայտրեյա է կոչվելու։ Այդ Մայտրեյան էլի ֆիզիկապես չի հայտնվել, ինչպես կտակարանում գրած է, եւ ասում է արևելքից մինչեւ արևմուտք կայծակի ձևով, ինչպես կրակի, եւ այդ ամբողջ մարդկության բաժանում է տեղի ունենալու, այս ուսմունքը տրվել է հենց դրա համար, որպեսզի նախապատրաստի այդ երկրորդ գալուստը նախապատրաստի։ Փաստորեն մինչև հիմա կներեք, պարոն Լուբաբյան, ուսուցիչները եկել են երկիր մոլորակ մարմնեղ, ծնվել են մարմնում, բայց երկրորդ գալուստը լինելու է հրեղեն։ Դրա համար է տրված Ագնի, այսինքն հրե Յոգա ուսմունքը, որպեսզի մարդիկ պատրաստվեն։ Ինքնակատարելագործման ճյուղերից մեկն էլ այն էր, որ մարդկությանը ասվում էր՝ կրակ կուտակեք ձեր մեջ, որպեսզի կարողանաք դիմակայել կամ ճիշտ դիմավորել փրկիչին։ Եվ բոլոր ուսմունքներում էլ նշված է այս անցումային փուլի մասին, գրված է, եւ այդ անցումային փուլը հենց կտակարանում էլ, որ գրված է, հրեղեն ալիքներ են գալու, հրով է լինելու դատաստանը, հրեղեն դատաստան, եւ մարդկությունը բաժանվել է երկու մասի։ Հովհաննես Մկրտիչը դրա համար էր երևի ասում, որ ինձնից հետո եկողը մկրտելու է ձեզ արդեն հրով, փոքով եւ հրով։ Եվ հրով, հաստորեն Հիսուսը մեզ մկրտել է հրով։ Չէ, ինքը որևէ մեկին չի մկրտել հրով, այդպեսի փաստ չկա։ Հրեղեն դրսևորումները միայն աշակերտները, որ բանից հարություն առնելուց հետո, բան որ հարություն առնում, ասում է, այն որ աշակերտները հավաքված էին, տարբեր կրակե լեզուներ էին, լեզվակներ էին տեսնում, բան, եւ այդ աշակերտները սկսում էին խոսել տարբեր լեզուներով եւ իրար հասկանում էին։ Այդ դա են իրենց կենտրոններ են բացում տարբեր լեզուներ հասկանալու, որ այդ հրեղեն մկրտության փաստն է, փաստերը, որ կարողանում են ինչ-որ բաներ անել, որ սովորական մարդիկ չեն անի։ Հիմա այդ հրի կուտակումը կարող է բերել տարբեր կենտրոնների բացման։ Ինչպես պետք է մենք հուր կուտակենք մեր ներսում, ինչպես պետք է այդ գործընթացը, ինչպես եք բացատրում։ Չշատախոսենք, անտեղի ամեն առիթով չխոսենք, այդ էներգիա ենք ուտում դրանով։ Ախր, ահա, այդ հուրը, այսինքն էներգիան է։ Էներգիան է, էներգիա է, հա, այդ մարդու մեջ են, որ ասում են աստվածային կայծը քո մեջ է։ Աստված ոգի, հոգի եւ մարմին է, եթե գիտությունը սկսի ուսումնասիրել, կտեսնի, որ այդ բոլոր էլեմենտների են տարական մասնիկների ակունքում, ինչքան էլ խորանում է, մոտենում է լույսին, մոտենում է կրակին։ Լույսը չի կարող առանց հրի լինի, հուրն է, որ լույս է արձակում, եւ ակունքում այդ հուրն է, եւ մարդու բնությունն էլ հրեղենը։ Միգուցե այդտեղից է եկել արևի պաշտամունքը։
Եվ դա ստանում է միայն պատրաստ վիճակում սննդից։ Ես որ այդ հարցով վեճ եմ ունեցել դեռ մի 40 տարի առաջ բժշկական ինստիտուտի ինչու մի պրոֆեսորի հետ, ես պատրաստ չէի հետ զրույց շարունակելու, ասացի գիտեք ինչ, ես այս մսից բանից հրաժարվելով ալկոհոլից, ես մի շարք հիվանդություններից եմ ազատվել, որ ձեր ոլորտում բուժում չկար, անբուժելի էիք համարում։ Դուք մնացեք ձեր կարծիքին, ես իմ, բայց հետո ես ծանոթացա բժշկական ինստիտուտի համալսարանների համար կազմած մի դասագիրք, որտեղ սննդի այդ տարբեր տեսակները աղյուսակ կար, որտեղ գրված էր, թե որ սննդի մեջ քանի տոկոս է պարունակում այդ անփոխարինելի կոչված ամինոթները։ Պարզվեց, որ սննդի բոլոր տեսակների մեջ էլ այդ անփոխարինելի ամինոթները համարյակ կան, բայց կա մի խումբ բուսական աշխարհի, դա լոբազդիներն են, որոնց մեջ ավելի շատ է, քան ցանկացած մսի տեսակ, ասենքա լոբիա, ոսպա, սոյա, սիստերբան, դրանք պարունակում են այդ անփոխարինելի կոչված ամինոթները ավելի շատ, քան ցանկացած տեսակ միս, բայց այլ ինչով եք դուք արդարացնում միսը, երբ որ մսի մասին հայտնի է, երբ որ մարդու կյանքը կենթանին, երբ որ կյանքը ընդհատվում է, նրա պաշտպանական ցանցը վերանում է եւ օրգանիզմը սկսում է, այդ մարմինը սկսում է քայքայվել, այդ քայքայման արդյունքում առաջանում է դիաթույն, գիտությանը հայտնի տերմինը դիաթույն, եւ այն, որպեսզի միսը այդ չքայքայվի, այդքան վնասակար չդառնա, մի երկու բան են անում, կամ սառեցնում են, կանգնեցնում այդ քայքայման պրոցեսը, կամ էլ չգիտեմ քիմիական ինչ-որ նյութ են սրսկում, որը էլի կանգնեցնում այդ պրոցեսը, բայց այդ սրսկվող նյութը փաստորեն ավելի վնասակար է, դա էլ այն, ասենք, սահմանափակում այն առողջապահության նախարարությունը, ավելի շատ չի կարելի, որովհետև դա էլ է վնաս, բայց որպեսզի արտադրողները իրենց արտադրանքը երկար մնալով պահեսներում, խանութներում շուտ չփչանա, դոզան ավելացնում են, եւ ստացվում է, որ փաստորեն մարդկանց թունավորում են ամեն տեսակ այդ թե մսի թույնով, թե մսի մեջ ներարկած այդ վնասակար քիմիական նյութերով։ Հիմա այս իմաստով դրանից ազատվել եմ ես, օրինակ 40 տարի առաջ, եւ հիվանդություններից եմ բուժվել, որը, ասենք, բժշկական առողջապահության ոլորտում տարբեր մասնագետներ, ալերգիա, ֆարինգիտ, ռևմատիզմ, չեն բուժել, ասել են անբուժելի է դրանք համարվում։ Առողջ մարմնում առողջ հոգի, փաստորեն։ Դե հակառակն է մեր ուսմունքը ասում, առողջ հոգի, առողջ հոգին, առողջ մարմինը։ Բայց դա ավելի տրամաբանական է։ Առողջ հոգին, առողջ մարմին է ձևավորում, եւ եթե գիտելիքը չկա, եթե մարդու միտքն էլ այդ հոգու ծնունդն է, մարդու առողջությունը կարող է խոսել իր տրամաբանության մասին, իր կյանքի որակի մասին։ Հիմա այդ մենք որ խոսում ենք կատարելագործման, ինքնակատարելագործման մասին, օրինակ կարող եմ այսպիսի տարական բաներ էլ ասել, որ մարդու մտքով չի ելանցնում, բայց տեսնում ես, որ մարդիկ քայլում են, ասենք, ինչ որ
կու չէ կաս, մեշկը ծրված, բան։ Այդ էլ կարելի է ուղղել։ Ընդհանրապես մտքի եւ կամքի դիտակցության։ Ուրեմն ոմանք թող իրեն ցուցակը կազմելուց նաեւ այդ հանգամանքը։ Իրենց կարելի է մտքի դիտակցության եւ կամքի դրսեւորմամբ համատեղ այդ գործունեությամբ մարդը կարող է իր թե ֆիզիկական, թե հոգեկան ինչ-որ պրոցեսներ կարգավորի, զարգացնի։ Օրինակ, եթե ես կռացած եմ այսպես սովորաբար, եթե դա էլ եմ թերություն համարում, ուզում եմ ավելի ուղիղ քայլեմ, կարելի է առավոտվանից մի քանի օր որ հատկացնեմ, հաստատ կարելի է շտկել, էլ եթե գիտակցում ենք, որ մտքով կարելի է ուղղել, եթե կամքն էլ լարում ենք, ուրեմն անենք այդ բանը։ Եվ այդպես ես նկատել եմ, օրինակ անձամբ կիրառելով, բայց ուրիշներին որ տեսնում եմ, ես ժամանակին թաթերս ներս էի դնում, դեռ դպրոցական հարթակում, նույնիսկ ուսանող ժամանակ։ Այդ յոգայով զբաղվելու ժամանակ սկսեցի ավելի ուշադիր լինել, հետևել եւ ոտերս ուղիղ դնել, ոչ աջ, ոչ ձախ, էլ ուղիղ դնել։ Եվ քայլվածքս մի քիչ շտկվել է։ Ես կուզենայի կարելի է ցանկացած պրոցես օրգանիզմում կարգավորել, թե հիվանդությունների վրա ազդելու, թե թերություններ վերացնելու։ Բարոն Լուբաբյան, մեր հետևորդներին կուզենայի այսպեսի խորհուրդ տալ, որ իրենք վերցնեն ցուցակ եւ գրեն այն բոլոր անցանկալի երևույթների մասին եւ մեկ շաբաթ շարունակ աշխատելով իրենց վրա փորձեն փոքրինչ կատարելագործվել եւ եթե դեմ չեն, կիսվեն նաեւ մեզ հետ, ուղարկեն մեր էլեկտրոնային հասցեին։ Կարելի է հենց հիմա ասել, որ մեր Հայաստանը Արցախի հետ միասին մենք որոշել ենք, որ պիտի դարձնենք բարձր կուլտուրայի երկիր։ Հիմա այդ ունկնդիրները թող մտածեն, ինչպես անեն, որ դառնան կուլտուրական մարդ։ Ասենք այդ ապագայից դուրս չմնան գնան։ Ապագայից դուրս չմնան։ Քայլ սկսեն դեպի այդ բարձր կուլտուրայի երկիրը, որտեղ կուլտուրական մարդ պիտի դառնան, կուլտուրական հարաբերություններ, վերջ այդ ամենը պիտի բարձր որակի լինեն, այդ կուլտուրան էլ որ գիտենք լույսի պաշտամունքը, այդ լույսի ձգտումը ապահովեն։ Շնորհակալություն հետաքրքիր եւ տեղեկատվական զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ այս զրույցը այսպես պարբերաբար իրականացնելու համար։ Հարգելի դիտողներ, հիշեցնեմ, որ Տիր Մեդիայի եթերում Ագնի Յոգայի վերաբերյալ հաղորդաշարի հերթական հաղորդումն է։ Կհանդիպենք։ Բաժանորդագրվեք Տիր Մեդիայի ալիքին։